Ai orina care este arhilep. Manin filmi verce xoșoșami. Asta e artalație vorit pe savart vet. Te am întrebat cum pete că merim acărciană crung barcanar nesteres pe. Cani vor măher măcărcian neș. Ai depcum cartum am ice verchneler. Cine ați vor verce artalație vate iscapes, bai ice verchnele mes hamar heta cricir vor afla fșat fșat ce gite în pat muțiune. Vor caro gălia finala al tarbera gunen al filmi. Bai șatere gite vor merim măcărciană barcanar nes vahen. Șatere gite înda. Bai ți har că e vas mai can cam hișet. Nu mai vor aisor iere ca an aracina licov caro gite el. Xosor șahun filme vor afla fșat fșat ni tin tăt cum șat. Germ emoțional art nătsan. Մինչ այդ կարող եք դիտել նաև կինո մարդիկ նախագիծը հանրայինի եթերում, իսկ մինչ այդ մենք խոսելու ենք հայկական անիմացիոն ֆիլմերի մասին, ինչու՞։ Ինչու՞, որովհետև Հենրիկ Իգիցյանի անվան գեղագիտության ազգային կենտրոնը Հայաստանի ազգային կինոկենտրոնի հետ համատեղ եւ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության աջակցությամբ նախաձեռնել է անիմացիոն ֆիլմերի, այսինքն մուլտֆիլմերի, պաստառների մրցույթ, իսկ ավելի մանրամասն կզրուցենք Կզրուցենք մեր հյուրի հետ, մեր տաղավարում է Վահան Բադելյանը, Հենրիկ Իգիթյանի անվան գեղագիտության ազգային կենտրոնի տնօրեն, բարի լույս։ Բարի լույս, բարի լույս։ Ինչպես եք, Վահան ջան։ Շատ լավ, ձեզ մոտ միշտ լավ է։ Մեզ մոտ շնորհակալություն, ձեզ հետ էլ առավոտը սկսել է շատ հաճելի է, շատ այսպես տրամադրող, ու առաջարկում զրույցը սկսենք առասարակ ֆիլմերից, քիչ առաջ դիտում էինք այդ գլուխ գործոցը, չնայած խոշոր շահում են ասում, բայց կարելի է գլուխ գործոց ֆիլմը։ Դուք ինչ կարծիք ունեք, ինչ տպավորություններ ունեք։ Ես առհասարակ շատ կարևորում եմ, որ հոբելյանական տարին այս մասշտաբներով է նշվում, որովհետև երիտասարդ սերնդի հետ առնչվելով ես հասկանում եմ, որ իրենք շատ կտրված են, հա, մեր այդ ժառանգությունից եւ հերթական լավ առիթն է, որ մի հատ նորից նայեն, մեր ակունքները տեսնեն, մեր ժամանակագրությունը նաեւ, հա, մեր ազգային կերտվածքի հետ կապված ֆիքսած պահերը կինոյի մեջ։ Իսկ վերհիշել, նորից նայել այդ ֆիլմերը միշտ հաճելի հուշեր է արթնացնում եւ հաճելի էմոցիաներ, ինչպես քիչ առաջ։ Իսկ կարող եք առանձնացնել որևէ ֆիլմ հայկական այդ Ոսկե դարանից, որը ձեր ամենասիրելին է։ Ես շատ սիրում եմ Տղամարդիկ ֆիլմը, Քյոսեանի, Հենիկ Մալյանի ֆիլմերն են ինձ համար շատ գնահատելի։ Էլի կան, հիմա կդժվարանամ հիշել։ Գալով մեր թեմայի, բայց իրոք շատ բարդ հարց է դա, որ ֆրանսիան եւ ինչու մի ֆիլմ առանձնացնես, ո՞նց առանձնացես Ալբերտ Մկրտչյանի ֆիլմերից կամ Մալյանի ֆիլմերից կամ այս նույն Ներսես Հովանիսյանի ֆիլմերից, հա։ Իրականում բոլորը կարծես մեկ Հենրիկ Հովանիսյանն է, դա մեր գենն է, որը ֆիլմերի մեջ նույնպես երևում է, բայց կանք մեկ այլ հոբելյանական տարվա 85 տարի է հայկական անիմացիայի մասին, մենք այս տարի հոբելյանական ենք նշելու, եւ ի՞նչ է սպասվում։ Մեր գեղագիտական կենտրոնը 10 տարուց ավել է համահայկական նկարչական փառատոն է անցկացնում յուրաքանչյուր տարի, որին մասնակցում են աշխարհասփյուռ հայ երեխաները, հա։ Քանի տարեկանից քանի տարեկան։ Տարեկանի սահմանափակում չկա, մինչև 18 տարեկան երեխաները կարող են դիմել եւ մասնակցել, եւ այս տարի, քանի որ անիմացիայի հոբելյանական տարի էր, որոշեցինք հենց այդ թեման ընտրել եւ լավ առիթ էր, ինչպես ասեցի, ծանոթացնելու երեխաներին մեր անիմացիայի ժառանգությունը, որովհետև իսկապես ոչ մի բան չգիտեն մեր երեխաները, նոր սերունդը ծանոթ չի այն դասական մուլտֆիլմերին, հա, որ մենք մեր մանկության ժամանակ ենք տեսել, մեր ծնողներն են տեսել, եւ քանի որ այդ մուլտֆիլմերը նաեւ պաստառներ ժամանակին չեն ունեցել, որոշեցինք այդպիսի մի թեմա առաջարկել երեխաներին՝ դիտել մուլտֆիլմերը եւ ստեղծել այդ մուլտֆիլմերի պաստառները, որոնք որ հա հետագայում կարող են նույնիսկ օգտագործվել։ Տարբեր փուլերով ենք անցնելու, 3 մասնագետներ ենք ներգրավել նախագծի մեջ, ովքեր որ դասընթացներ կանցկացնեն երեխաների համար, կպատմեն թե ինչ է պաստառը։ Այսինքն առաջին քայլը երեխաները կունենան այդ ցանկով, թե ինչ մուլտֆիլմերի մասն են խոսքը գնում, որ պետք է դրանք անպայման դիտեն, որից հետո կլինի։ Երկրորդ քայլը արդեն արցանց գալիս են վարպետների հետ, մասնագետների հետ։ Արցանց եւ նաեւ արկա, ինչպես ասում, հա, դեմ առ դեմ, ուրեմն
Ունենալու ենք դասընթաց, որի ժամանակ անիմացիայի պատմությանն են երեխաները ծանոթանալու, մեկ դասընթաց, որի ժամանակ ծանոթանալու են գործընթացին, պրոցեսին, ինչպես է անիմացիան ստեղծվում, եւ երրորդ դասընթացը արդեն թե ինչպես ստեղծել պաստառ, ինչ է պաստառը եւ այլն, այսինքն անպայման կրթական բաղադրիչ էլ ենք ուզում, որ ունենա նախագիծը. Ասեմ, որ գրանցումները դեռ ընթանում են, մինչեւ մայիսի 15-ը երեխաները կարող են դիմել։ Իսկ ինչպես դիմել։ Եվ մեր կայքում եւ մեր սոցիալական բոլոր հարթակներում եւ նախարարության էջում կա ինֆորմացիան, հղումները բոլորն ինչ-որ հատուկ կանոններ կամ ոչ, ոչ, շատ պարզ եւ մատչելի է ամեն ինչ, այո։ Միակ կարեւոր բանը պարզապես, այո, երեխաները որ դիտեն մուլտֆիլմերը իսկապես ծանոթանան եւ հետո արդեն պրոցեսով անցնեն եւ դեկտեմբեր ամսին մենք կունենանք ցուցադրություն, որի ժամանակ լավագույն աշխատանքները կներկայացնենք մեր թանգարանում։ Դեկտեմբեր ամսին։ Այո։ Լավագույն աշխատանքները նաև հնարավոր է ունենան հետագա ճակատագիր եւ ինչպես նշեցիք, օգտագործվեն տարբեր հարթակներում որպես տվյալ մուլտֆիլմի պոստեր։ Վստահ եմ, որովհետեւ ի վերջո նպատակը հենց դա է, նաև ստեղծել հետաքրքիր պաստառներ, ցավալիորեն շատ մուլտֆիլմեր չեն ունեցել իրենց պաստառները, ինչպես հայտնաբերեցինք, հա, վերջերս։ Բայց ի՞նչ է պատճառները, հա։ Չեմ կարող ասել։ Ոնց կարելի ստեղծել մի պետպես։ Ժամանակին գուցե ուշադրություն չեն դարձրել դրա։ Հիմա առավել եւս պաստառը լավագույն միջոցներից մեկն է, հա, տեղ հասցնելու քո ստեղծագործության մասին ինչ-որ ինֆորմացիա, ժամանակները փոխվել են եւ լավագույն առիթն է, ինձ թվում է, դա անել։ Եվ շատ հաճախ ավելի մեծ ներդրում պահանջում են հենց պաստառները, որովհետև ներկայացնում են աշխատանքը, որը թաքնված է դրա թիկունքում։ Այո, այո։ Ցուցադրվելու են դեկտեմբերին։ Այո, տարբեր պրոցեսներով ենք անցնելու, այո, եւ ինչպես նշեցի, դասընթացներն են, հետո հարց ու պատասխանի սեսիա է լինելու սեպտեմբեր ամսին, հետո երեխաները ուղարկելու են աշխատանքները, այդ ընթացակարգը ամբողջությամբ նկարագրված է, որպեսզի ամեն ինչ մանրամասն չպատմեմ, կարող են այս ծրագրով միայն այս փաստացի միջոցառումով կավարտվի հայկական անիմացիայի 85-ամյակին նվիրված միջոցառումների շրջան։ Այս տարի թերևս այո, բայց գուցե մյուս տարի նոր մտքեր լինեն եւ շարունակենք։ Մենք է հետևենք ամեն դեպքում, ես եթե քել նորություններ ունենակ այդ շրջանակներում, ապա միասին կարող ենք էլի սուրճ մեր մեծ։ Այո։ Հիմա առաջարկում խոսենք առասարակ անիմացիայի մասին, թե մենք որտեղ ենք գտնվում, ինչ կա չկա այս ոլորտում, ինչ է սպասվում, ինչ նորություններ կան գուցե։ Ես ամենալավ մասնագետը չեմ այդ հարցում, իմ ոլորտը թատրոնն է, բայց որքանով որ տեսնում եմ, անիմացիոն ֆիլմեր ստեղծվում են, կան ստուդիաներ, կան երիտասարդ հետաքրքիր արվեստագետներ, ովքեր որ աշխատում են այդ ոլորտում։ Հիմա նաև երբ որ մասնագետների հետ ենք շփվում, զգում ենք, որ ինչ-որ բան կա, ակտիվություն կա։ Ես վստահ եմ, որ մեր արվեստագետները հետևում են ժամանակակից անիմացիայի տենդենսներին, ժամանակակից անիմացիայի գեղագիտական, հա, պահանջներին եւ այդ ուղղությամբ վրա են։ Ես էլ անձամբ մեծ հաճույքով այդ բոլոր դասընթացներին կմասնակցեմ եւ նաեւ մանրամասն ինֆորմացիա կիմանամ, որովհետեւ լավ առիթ է նորից նոր մի աշխարհ բացահայտելու քեզ համար։ Իրականում այո, որովհետեւ ախր սա էլ շատ կարեւոր հարթակ է մեզ համար։ Ամենքեր համենայն դեպս փորձում են ինֆորմացիա ապեղել, բայց ոնց որ մենք դեռ շատ ինֆորմացված չենք, կինֆորմացվենք, ոչինչ։ Պետք է սովորել, բայց թատրոն գնանք, բոլորիս սիրելի վայրը։ Եվ քանի որ մեր հաղորդումը սկսեցին Գյումրիից, չեն կարող չհարցնել, ինչպես անցավ ձեր ներկայացումը Գյումրիում, փառատոնի շրջանակներում, Գյումրու հանդիսատեսին եւ հյուրերին ներկայացրի Գույները, որը վերջերս է պրեմիերան տեղի ունեցել նաեւ ձեզ մոտ։ Հրաշալի անցավ, շատ ջերմ ընդունելության արժանացանք, շատ հաճելի էր լինել Գյումրիում, կարծում եմ, որ հրաշալի քայլ է այնտեղ փառատոն անելը եւ հերթական առիթն է բոլոր մեր Երևանյան թատրոնների լավագույն աշխատանքները նաեւ մարզում ներկայացնելը։ Ես հանդիսատեսին էլ սկզբից շնորհավորեցի տոնի կապակցությամբ, որտեղ իսկապես տոն է Գյումրիում, հա, ամեն օր ինչ-որ մշակութային հետաքրքիր մթնոլորտ կա քաղաքում։ Ներկայացում շատ հետաքրքիր անցավ, հետաքրքիր քննարկում նաեւ ունեցանք, այո, պրեմիերան ներկայացման եղել է վերջ չերս, այսօր վաղը եւ ամսի 10-ին էլ Երևանում ենք խաղում, հրավիրում են բոլորին։ Ներկայացումը շատ հետաքրքիր նախապատմություն ունի, բազմաթիվ արդներ են եղել, նաեւ ձեր ստուդիայում պատմելու մեր ներառական ուսումնական կենտրոնի մասին, որը 21 թվականին ենք բացել։ Բեմում հենց այդ կենտրոնի շրջանավարտներն են, 20 հոգուց ավել, շատ տարբեր մասնագիտությունների տեր մարդիկ,
հաշմանդամություն ունեցող եւ չունեցող, ովքեր ինչ որ մի պահի որոշել են պարով զբաղվել, եւ ես էլ իրենց խոստացել էի, որ լավագույնների հետ անպայման ներկայացում կանեմ եւ այսօր հասել ենք արդեն այդ ներկայացմանը։ Գույների թեման էլ ընտրեցի, որովհետեւ նախ ինքը շատ հետաքրքիր հուզող թեմա էր ինձ, հա, հետազոտական իմաստով, որովհետեւ մենք շատ սովորական ենք վերաբերում գույներին մեր շրջապատում, մեզ վրա, երբեմն չենք խորանում, ինչի ենք մենք այս գույները սիրում, ինչի չենք սիրում, ինչ ենք ընտրում այս գույները, ինչի չենք ընտրում։ Լուրջ հոգեբանական թեմա։ Այո, այո, իրականում նաև գիտական շատ հետազոտություններ կան այդ թեմայի շուրջ, որոնք որ ուսումնասիրել եմ, եւ ինձ թվաց, որ այդ թեման հենց այդ տարբեր մասնագիտությունների տեր մարդկանց, հաշմանդամություն ունեցող եւ չունեցող մարդկանց թեման բացելու համար լավագույն սիմվոլիկ դաշտն է։ Դրա համար անդրադարձանք այդ թեմային։ Հուսով եմ, որ այդ նաև մեսիջները նաև հանդիսատեսին են հասնում։ Պետք է դիտել։ Երևանում երբ էին սպասում ներկայացումը, այսօր վաղը մայիսի 10-ին եւ մայիս ամսվա ընթացքում էլի կլինեն օրեր, առաջիկա 3 օրերը սրանք են։ Պետք է դիտել։ Սոցիալական հարթակներում բաց չթողնելու համար որևէ ներկայացում։ Անչափ շնորհակալ ենք ձեզ։ Շնորհակալ ենք, որ միշտ նորություններով, հետաքրքիր իրադարձություններով կիսվում եք առաջինը մեզ հետ եւ միշտ սպասված հյուր եք մեր տաղավարում։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն ձեզ։ Կսպասենք հանդիպես։ Շնորհություն ցակ ձեզ շատ հաճելի է առավոտներ ես խոսել, զրուցել, կիսվել։ Իսկ հիմա էլ անդրադառնանք մի շատ կարեւոր edge-ի, որտեղ որ շատ կարևոր մարդիկ անդրադառնում են լուսանկարների միջոցով, ու այսպես են գնում հիշողությունների գիրկը, անցնում իրենց ճանապարհը, մանկությունը, իրենց կյանքի հետ կապված կարճ ասած շատ հետաքրքիր պատմություններ։ Այս անգամ հերթը Անահիտ Քոչարյանին է, այս հայտնի ժողովրդական արտիստ, նա էլ բավականին հետաքրքիր պատմություններ ունի եւ այդ լուսանկարների շնորհիվ, այսպես ինքն էլ հուշերի գիրկն ընկնելով, մեզ կփորձի կիսվել իր այդ պատմություններով։ Միասին հետևենք։ Դիտենք, հեռու չենք գնում ոչ թատրոնից, ոչ կինոից եւ ոչ էլ Գյումրիից։ Երբեք, երբեք։ Հավատացնում եմ ձեզ, կյանքը հենց այդտեղ է կարևոր։ Գնացինք։